Բարի լույս հայրենակիցներ, իշխանությունը հերթական անգամ փորձում է մանիպուլյացնել մեր ժողովրդին։ Խոսքը վերաբերվում է նոր միացման բաժանորդների վճարներին։ Փաստացի իշխանության կողմից կառավարվող, բայց թղթի վրա անկախ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը 2023 թվականի ապրիլի 1-ից բազմակի անգամ թանկացվեց նոր միացման նոր բաժանորդների համար վճարվող արժեքը։ Հիմա 90 հազար դրամ իջեցնելով փորձում են այդ որպես լավություն վաճառել մեր ազգաբնակության, մեր ժողովրդի վրա, բայց 90 հազար դրամ իջեցնելով ամբողջ միացման արժեքի 35%-ը մնում է մեր ժողովրդի վրա, այսինքն պետք է վճարենք մենք բոլորս, քանի որ այն բեռ է լինելու մեր բոլորի կողմից վճարվող հոսանքի սակագնի վրա։ Բացի դրանից, քաղաքապետարանի որոշմամբ յուրաքանչյուր գծամետր մալուխ անցկացնելու դեպքում ծառայություններ մատուցող ընկերությունները պետք է վճարեն քաղաքապետարանին 10 հազար դրամ։ Այսինքն, քաղաքապետարանը իր տուրքերը չի հանում, որը ընդհանուր միացման արժեքի մեջ կազմում է մոտավորապես 20%-ը, բայց այստեղ 35% թողնում է ժողովրդի վրա։ Ի ուրախություն ինձ, ժողովուրդը արդեն շատ լավ հասկանում է, թե ինչ է կատարվում, բայց ամեն դեպքում իրազեկ լինելը լավ բան է։ Շնորհակալություն։